շատ կարևոր է այսօր նաև Ալիևի հայտարարությունը, որ Հայաստանը կոնկրետ ժամկետներ պետք է նշի եւ կոնկրետ պետք է նշի քայլերի հաջորդականությունը, թե ինչ է ինքը պատրաստվում անել ադրբեջանցիների արևմտյան Ադրբեջան իրենց պատմական հայրենիք վերադառնալու համար եւ ուզում եմ հիշեցնել, որ արտաքին հետախուզության զեկույցը, որը երեք հրապարակվեց այնտեղ ինչ որ, չգիտեմ, Ռուսաստան հիբրիդային պատերազմ եւ այլն, այսպես մի դրվագով կար, որ լրջագույն ռիսկ է արևմտյան Ադրբեջան թեզի օգտագործումը Ադրբեջանի կողմից։ Ինչի եմ սա ուզում ասեմ, որտեվ այս վերջի 2 ամսում միջազգային որ կառույցում ես եղել եմ, Արմեն վստահեցնում եմ, օրակարգի առաջի թեմաներից մեկը մեր տարածաշրջանին Հայաստանին, Ադրբեջանին վերաբերող արևմտյան ադրբեջանցիների վերադարձն է, որը Ալիևը կարողացել է շատ սիրուն միջազգային իրավունքի նորմով փաթեթավորել, բայց սիրուն չի փաթեթավորել։ Դե ամեն դեպքում կարողացել է Քանի որ դիմացինը թույլ է տվել, նա փնթի ձևի ինչ թուղթ ընկել է տակը կներես, ինչ ցելոֆան, ինչ բանտիկ ընկել է տակը, դրել է մեջը եւ տարել է, ոչ մի սիրուն բան դա դա այնտեղ արդեն օրակարգային քննարկման հարց։ Всё շիտը белый минитками, սա զռում է որ սա սարքած է ադրբեջանական հիմնավորումներ են, բայց կարողանում են սարքել։ Գիտես, որտեվ դիմացինը չի դիմադրում։ Դիմացինը զբաղված Ադրբեջանի դեմ հայցերով հետ իրան հերոսացնում է հետեւյալով, ասում է ես տպեցի Նիկոլին, գրուբա բայց դու չես տպել Նիկոլին, Նիկոլը գնաց է պարկել է տակը, ասել է ես տպված եմ, որևէ դիմադրություն այդտեղ չկա Հայաստանի կողմից, եւ իրականությունը սա է, եւ ինչքան էլ դա մենք դրանից փախնենք, դրանից ոչինչ չի փոխվում, այսինքն Հայաստանը պրոստը չի դիմադրում, երբ որ ասում են, որ այսօր Տրամպն էր ասում, կստացի Դավոսում, ասում է ես այդ հարցը լուծեցի հայ-ադրբեջանական, Պուտինը զանգեց, ասեց, տղա ես 35 տարի ես չեմ կարծել լուծեմ, դու լուծել ես այդ հարցը, արը ոնց ես արը, շատ պարզ, այն մյուս տղեն չի դիմադրել, այսինքն տղեն ի նկատի չունեմ Նիկոլին, ի նկատի ունեմ երկիրը, երբ որ երկու երկիր ունենք կոնֆլիկտ, եւ մի երկիրը ներկայացնող մարդը պրոստը կներես դուշը ընդունում ու պարկում է մյուսի տակը, այդտեղ որևէ բան հաղթանակ չկա։ Այդտեղ պրոբլեմ է, այդտեղ մենք ունենք պրոբլեմ եւ ամենամեծ պրոբլեմը այդ է Նիկոլին տալիս են Էմիրատների պրիզ, ես իմ ինչի պրիզ, իրան գովում են եւ այլն, ոչ թե նրա համար որ մենք ինքը պրոստը պարտվել է, չէ որ ինքը հանձնվել է։ Սրանք էլ մեր վրա ծախում են որպես դիվանագիտական հաջողություն են, փաստը, որ իրանք հանձնվել են, հասկանում ես։ Ցավոք այո։ Ոչ միայն հանձնվել են իրանք հələ ջանդամ թե չեն հանձնվել, իրանք հանձնել են մեզ։ Իրանք ասում են, որ մենք ենք հանձնվել, որ մենք այլևս չկանք, որ մենք այլևս չենք դիմադրում։ Էսա պրոբլեմ, այսինքն ինչ դիվանագիտական հաղթանակ։ Այդպես դիվանագիտական հաղթանակներ գիտես ինչ կարան, ոսկի Հյուսային Կիպրոսը հանձնվի Կիպրոսին կամ հակառակը, Սերբիան հանձնվի Կոսովոյին, Աբխազիան հանձնվի Վրաստան։ Ես կողմ չեմ բռնում, ես ասում եմ, այդտեղ հերոսությունը ո՞րն է։ Եթե ինչ որ մեկը հանձնվում է, այդ հաղթանակ չի, այդ տեխնիկական պարտություն է։ Դե նույն բանն է, նույն Երբ որ թիմը դուրս չի գալիս խաղադաշտ, ֆուտբոլում հաղթանակը արձանագրվում է տեխնիկական պարտությամբ։ Տեխնիկական պարտություն։ Մենք ունենք մեզ ներկայացնող մարդ, որը լուբոյ տեղ դաշտ դուրս չի գալի, կամ դուրս գալու դեպքում գնում ասում է, «Վсё, ես մեռա»։ Այդ նույն մարդն էր, հիշում ես, ազգային ժողովում ասեց, թող Ալիևը ասի իրան զիջումների սահմանը ո՞րն է։ Այդ ազգային ժողովում չէր, ստոպ, այդ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում։ ՄԱԿ-ի, այո, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում դիմելով Ալիևին ասեց, թող ասի, ինչ է ուզում զիջումների գիծը իրա ո՞րն է, որ մենք հասկանանք, հələ միջև ուր եւ ինչ պիտի զիջենք, ինչ ասել։ Իսկ այսօր աբսուրդ գիտես ո՞րն էր ամենը։ Նիկոլսկի չի կարող Ալիևի հետ եւ չի ուզում Բանավիճի նորմալ։ Ուղարկել է դիակների ֆոնի վրա սելֆի անող աշխարհի չեմպիոնին, որ նա խոսա եւ նա շնորհակալություն առաջի բառը, շնորհակալություն այդ մարդը գիտեք ով է, երկրի նախագահի պաշտոնը զբաղեցնող բաները դնենք մի կողմ, խոսքի դու երեխոց սպանեն դու ասես շնորհակալություն սպանողին, աղբորդ նստեցնեն բերթում դու ասես շնորհակալություն քո տունը Եռաբլուրը մտնի բնակարանների մեջ արդեն խոսքը Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնող Վագը Խաչատրյանի մոտ ավելի լավ է ստացվում մահացած թագավորական ասոբաների ֆոնին սելֆիները, քան Դավոսում բանավեճերը, էլի բանավեճեր չկա, այստեղ вообще ընդհանրապես շնորհակալությունները Ես գիտես ում վրա եմ զարմանում,
Այս շվեյցարացի քեզ ոնց կարելի է վիկտիմին եւ բանին նասիլնիկին միտեղ բերել ուղիղ եթեր էլի։ Այո։ Ոնց կարելի է կազմակերպել պանելային քննարկում, երբ որ մի կողմը ակնհայտ բռնաբարողն է կամ նասիլնիկն է, մյուսը զոհը։ Դուք լուրջ Եվրոպայում այդպես տոք-շոու տեսել եք, որտեղ իրանք իրար շնորհակալություն են ասում։ Սա ինչ է, եթե ոչ գեոպոլիտիկ։ Չնայած մենք այնպես դարում ենք ապրում, որ գեոպոլիտիկ իզվրաշենի հասկացում այլևս չկա, ով ինչ անում է, դառնում է նորմալ։ Հաշվի թե 7 տարիների ընթացքում այս ռեժիմը քացով քանի օվերտոնի պատոհան է բացել, որ մեզ կարող էր թվալ, որ չէ, դա երբևէ առնվազն մեր հետ հնարավոր չէ, բայց եղավ հնարավոր եւ դեռ որ ասում է ինչեր է լինելու հնարավոր։ Եթե դեմը չառնենք։ Եթե դեմը մի բան չառնենք, չես կարող փագես ձեռով, փագի քացով։